Իմ բաղերը քանդելուց, որ բռնին եկա բաղերը քանդին ու փողի կեսը տվին։ Ես պետությունը ով հիվանդություն են գտել։ Գնացի ստուդիա, ասի փողը քիչ եք տվել, փոխնախարար էր, ինչ էր ընդ, սենց արեց։ Հուստ, բա արասի որ հուստ, ինձի խիես կանչե բերես դե։ Բա եղբայր, արեք ձեր ճանապարհածախսնակ, ասեն էլ ձեզի մնա։ Գոհ շնորհակալ եմ։ Էդի ես չեմ էլ հիշում արդեն, երևի մի 10 տարի առաջ երևի։ Ես համ Մասիս էի տանում ծախում մասնավորերին, համ էլ Ոսկեվազ գյուղ է, ես Աշտարակի գյուղերից եմ։ Այն ժամանակ իմ խաղողը շատ լավ էր։ Գին էլ ուներ։ Իսկ հիմա էլ ոչ մի բան չունեմ, էլ որ դուց ունենամ, որ քանդել են։ Այսենց հելնում եմ գյուղի մեջ, տղեկը պատի մատիվ են տալի, թողում են։ Ջահելիությունը մեղք է։ Ձեռները ճարելի, սաղ էլ կթողենք էդան։ Եղավ թե չէ, որ պրյամո ես ուզում իմանաս։ Ճար չկա ձեռները, ով էլ այսքան մի հատ տեղ ունենա, կթողիկ էդա։ Ինչ անեն, խես ջահելները, այսենց երեխուն տենում ես, գնացեք հողերի մեջ կոտորվում է։ Տանում 50 դրամով, 60 դրամով նանա է ծախում։ Խի թող լինի 100 դրամ։ Խաղողը թող լինի 300 դրամ։ Խի լինի 150 դրամ, 120 դրամով խաղող ենք առնում։ Հեն առել եմ, գցել եմ կնճռ։ Իմ երկու տղերքն էլ արտագնա աշխատող են։ Ես էլ եմ նոր եկի։ Մնամ ինչ անեմ։ Էդ ամ հող մշակեմ էլի, սաղի նման, հենա սաղ պարկի ու վարկի տակ է, նենա այդ մարդն ասեց։ Շիրակ, նոր դու չասիր։ Բա, էզևի տուն կա, որ վարկի տակ չլինի։